Հանուն հոր և որդու և Սուրբ Հոգու ամեն։ Վերջերս մինյութի մասին էի խորհում և հետարքիր էր, որ այդ նյութը այս ժամանակների մեջ ծնվեց, այս որոշ այս դժվարությունների և այս նեղությունների մեջ, և ուզում եմ մինչև խոսքին անցնելը տիրոջ խոսքից կարդանք, հին ուխտիս ծննդոց գիրք, 18-րդ գլուխ, հանուն հոր և որդու և Սուրբ Հոգու ամեն, 18 և 19-ից մինչև 11-րդ տունն են կարդալու։ Աբրահամը խնդրում է Սոդոմը խնայել, 16-րդ տնից։ Եվ մարդիկ այնտեղից վեր կացան, ուղվեցին դեպի Սոդոմ, և Աբրահամն էլ նրանց հետ էր գնում, որ նրանց ճանապարհի։ Եվ Տեր ասաց, «Միթե ես գաղտնիք եմ պահելու Աբրահամից այն, ինչ անում եմ»։ Տեսնելով, որ Աբրահամը հաստատապես մի մեծ ու զորեղ ազգ է դառնալու, և երկրի բոլոր ազգերը նրանում օրհնվելու են, որովհետև ես ճանաչեցի նրան, որ իր որդիներին ու իրենից հետո իր տանը կպատվիրի, և նրանք տիրոշ ճանապարհը կպահեն արդարությամբ և իրավունքով շարժվելու համար, որպեսզի Տերը Աբրահամի վրա բերի, ինչ որ ասել էր նրա մասին։ Եվ Տերն ասաց, որովհետև Սոդոմի և Գոմորի աղաղակը շատացավ, և որովհետև նրանց մեղքը շատ ծանրացավ, ուստի իջնեմ ու տեսնեմ, թե ինձ հասած աղաղակի պես է ամեն ինչ, և եթե ոչ, ես կիմանամ։ Եվ այն մարդիկ այնտեղից իրենց դեմքերը դարձրին դեպի Սոդոմ, գնացին, և Աբրահամը դեռ կանգնած էր տիրոջ առջև, և Աբրահամը մոտեցավ ու ասաց, «Միթե անբարիշների հետ արդարներին էլ ես խորցանելու, գուցե այն քաղաքում 50 արդար կա, միթե նրանց էլ կկործանես ու չես խնայի այն վայրը, այդտեղ եղող այն 50 արդարների համար»։ Քավ լիցի, որ դու այդպիսի բան անես, որ արդարն ու անբարիշտը նույնը լինեն, քավ լիցի քեզ, միթե ամբողջ երկրի դատավորը արդար չի գտնվի։ Եվ Տերն ասաց, «Եթե Սոդոմում 50 արդար գտնեմ, քաղաքում նրանց համար ամբողջ վայրը կխնայեմ»։ Եվ Աբրահամը պատասխանեց ու ասաց, «Ահա հիմա ես սկսել եմ խոսել տիրոջ հետ, երբ ինքս հող ու մոխիր եմ, գուցե 50 արդարից 5-ը պակաս լինի, այն 5-ի պատճառով ամբողջ քաղաքը կկործանես»։ Եվ ասաց, «Չեմ կործանի, եթե այնտեղ 45-ը գտնեմ»։ Եվ դարձյալ խոսեց նրա հետ ու ասաց, «Գուցե այնտեղ 40-ը գտնվի»։ Եվ ասաց, «Այդ 40-ի համար էլ չեմ անի»։ Եվ ասաց Տերը, «Թող չբարկանա, թող խոսեմ, գուցե այնտեղ 30-ը գտնվեն»։ Եվ ասաց, «Եթե այնտեղ 30 էլ գտնեմ, չեմ անի»։ Եվ ասաց, «Ահա ինձ վրա եմ վերցրել խոսել տիրոջ հետ, գուցե այնտեղ 40-ը գտնվի»։ Եվ ասաց, «Այն կներեք, 20-ը գտնվի»։ Եվ ասաց, «Այն 20-ի համար էլ չեմ կործանի»։ Եվ ասաց, «Օ Տեր, թող չբարկանա, և միայն այս մի անգամն էլ խոսեմ, գուցե այնտեղ 10-ը գտնվեն»։ Եվ ասաց, «Այն 10-ի համար էլ չեմ կործանի»։ Եվ Տերը գնաց իր ճանապարով, և Աբրահամի հետ խոսքը վերջացրել էր, իսկ Աբրահամը վերադարձավ իր տունը։ Եվ երկու հրեշտակները երեկոյան եկան Սոդոմ, և Ղովտը նստած էր Սոդոմի դարպասի մոտ։ Ղովտը տեսնելով նրանց, վեր կացավ, գնաց նրանց ընդառաջ, երեսնի վայր խոնարհվեց մինչև գետին, և ասաց, «Ահա իմ տիրարք, եկեք, խնդրում եմ, ձեր ծառայի տունը, և գիշերը մնացեք, և ձեր ոտքերը լվացեք, և առավոտ վաղ կկենակ ու ձեր ճանապարհը կգնաք»։ Եվ նրանք ասացին, «Ոչ, փողոցում կմնան գիշերը»։ Եվ նրանց շատ ստիպեց, և նրա մոտ գնացին, և նրա տունը մտան, և նրանց համար ճաշ պատրաստեց, և բաղարջ հաց թխեց, և կերան։
Բայց դեռևս չէին պարկել, երբ քաղաքի մարդիկ, Սոդոմի տղամարդիկ, երիտասարդներից մինչև ծերերը, ամբողջ ժողովուրդը ամեն մի շրջանից պաշարեցին տունը և ղովտին կանչեցին ու նրան ասացին. «Ո՞ւր են այն մարդիկ, որ այս գիշեր քեզ մոտ եկան, նրանց դուրս մեզ մոտ բեր և գիտենանք նրանց»։ Եվ ղովտը դռնից դուրս եկավ նրանց մոտ ու դուրը փակեց իր հետևից ու ասաց. «Եղբայրներս, աղաչում եմ ձեզ, չարիք մի գործեք, ահա ես երկու աղջիկ ունեմ, որ տղամարդ չգիտեն, նրանց ձեզ մոտ դուրս կբերեմ և նրանց հետ արեք, ինչ որ ուզեք, միայն այս մարդկանց ձեռք մի տվեք, քանի որ նրանք մտել են իմ հարկի շուքի տակ»։ Եվ նրանք ասացին. «Մի կողմ քաշվիր»։ Եվ ասացին. «Միայնակ եկավ որպես պանդուխտ և դեռ դատաստան էլ է անում, հիմա քեզ նրանցից էլ վատ վիճակի կհասցնենք»։ Եվ սաստիկ ճնշում էին մարդուն, այսինքն ղովտին, և մոտեցան, որ դուրը կոտրեն, բայց այն մարդիկ իրենց ձեռքը մեկնեցին և ղովտին առան տուն իրենց մոտ ու դուրը փակեցին։ Իսկ այն մարդկանց, որ տան դուրն էին, կուրությամբ հարվածեցին, փոքրից մինչև մեծը, որ այնպես որ ճկնելով դուրը գտնել հոգնեցին։ Ամեն։ Պատմությունը, սիրելիներ, մի քիչ երկար կարդացինք, որ պատկերացնենք ինչ էր տեղի ունեցել։ Աբրահամը և ղովտը ապրում էին մի ժամանակահատվածում, որ դժվարություններ կային, մանավանդ քաղաքներ կային, տարածքներ կային, որ պղծությամբ լեցուն էին։ Շատերը ասում են, ինչի համար Հիսուսը հենց այդ ժամանակ եկավ, ծնվեց, ինչի այն ժամանակ չծնվեց հին ուխտի մեջ, այլ որոշեց այդ ժամանակ։ Գիտեք, եւ շատ մեկնիշներ եւ շատ աստվածաբաններ ասում են, որ աշխարը մեղքի գագաթնակետին էր հասել, եւ ճիշտ այդ պահին Աստված իր որդուն ուղարկեց, որ գա մխրճվի աշխարի պատմության մեջ եւ այս ընթացքը փոխի։ Հիսուսի ժամանակ էլ, որ նայում ենք, պղծություններ, անիրավ դատավորներ, հուսալքված մարդիկ, նեղություն կրող մարդիկ, աղքատություն, ծայրահեղ հարստություն, վերնախավը լպիրջ, լկտի կյանքի մեջ, ցոպ կյանքի մեջ, արդարություն կարծես թե չկա, և տեսնում ենք նույն բանը կարդում ենք այս Սոդոմի մեջ, որտեղ բնակվում էր ղովտը, բայց տեսնում ենք, որ այդ մեղքի, այդ պղծության, այդ չարիքների մեջ մի մարդ կար ղովտ անունով, որ դեռ իր արժե համակարգը, դեռ իր հավատքը, իր մտածողությունը չէր պղծվել, ոնց որ այդ մարդկանց հետ էր, ոնց որ այդ քաղաքի մեջ էր տարածվում։ Այսօրվա պատգամի, սիրելիներ, բուն նյութը սա է, որ այս չարիքների, նեղություններից մենք որպես քրիստոնյաներ այսօր նայում ենք մեր երկրի մեջ շատ նեղություններ կան, ահավոր բաներ ենք տեսնում, իրոք որ մեր սիրտը ճմլվում է, մարդկանց հետ ենք շփվում, մարդկանց հետ ենք գործարքներ անում կամ չգիտեմ ընթանում, և տեսնում ենք շատ տհաճ բաներ, որ մեզ ցավ է պատճառում, և այս անօրենության շատանալու պատճառով ասում է, շատերի մոտ սերը պիտի պաղի, և մենք էլ որպես մարդիկ, մանավանդ քրիստոնյաները և այն քրիստոնյաները, ովքեր ձգտում են Աստծո խոսքը պահեն, սիրելիներ, ոնց որ Սուրբ Գիրքն է ասում, այն մարդիկ, ովքեր ձգտում են Աստված պաշտությամբ ապրել, իրանց կյանքի մեջ նեղություններ են ունենալու։ Ոչ ոք թող մեզ չխափի։ Մենք այս աշխարի մեջ, մենք եմ ասում, բոլորս միասին, այն մարդիկ, ովքեր հավատում են Հիսուսի անվանը, այս աշխարի մեջ մենք տեսակ-տեսակ նեղությունների մեջով ենք անցնելու։ Մարդ կա նեղություն ունենում, հետո չի ունենում, մեկ է նորից ա լինում, ավելի խորը նեղություն ա լինում, կամ որոշ ժամանակ չի լինում, սա մեզ չի տրված, չափերը, օրերը որոշեն, որ օրը նեղություն կունենան, որ օրը չէ։ Ես ամեն օր Աստծով պետք է ապրեմ, բայց օրը ինչ իր հետ կբերի, ինչ նեղություն, ինչ դժվարություն, ինչ ուրախություն կլինի, ես որպես Աստծո զավակ պատրաստ լինեմ տիրոջից ընդունելու այդ նեղությունը, որ իմ համար օրհնություն դառնա, որովհետև ես որ նեղն եմ, ուրեմն Աստված էլ է տեսնում այս բանը, առանց իր կամքի, առանց իր թույլտվությամբ իմ հետ ոչինչ չի լինում։
իմ հետ ասաց, բոլոր են քրիստոնյաների հետ, ովքեր աստծուն են պատկանում։ Եվ այս նեղություններից, սիրելիներ, այս անարդարությունից, որ տեսնում ես դու օրերով կաշխատես, կտանջվես, եւ այլն երկու կոպեկ չես խարում, հետ քցես են կողքինը թալանում, գողանում, լավ էլ պարարտ ապրում, հա։ Մեր մեջ ոնց որ մեր սիրտը նեղվի, ասենք, այ մարդ, ինչի ասենց, լավ, արդարություն չկա, ոչ մի տեղ, նայմ ես օրենք չկա, երկիրը երկիր չի, չէ, այսօր ինչքան սս դժգոհություններ ա լինում։ Բայց այս բաները տեսնելով, մենք որպես աստծո զավակներ պետք ա զգուշ լինենք, ինչու, որ մեր սիրտը չքարանա, այս անօրենությունից մեր մեջ աստծո հանդեպ ունեցած սերը չպաղի։ Ղովտը նստած էր քաղաքի դռան դեմը, այս արդարությունը շատ կարևոր էր, Աբրամը ասում է, լավ, արդար մարդուն դու պտի անբարշտի հետ կործանես, այսօր մեր երկրի մեջ էլ անբարիշներ կան, արդարներ էլ կան, բայց բոլորս նեղությունների մեջ ենք հայտնվում, մեզ թվում է, թե անբարիշտը նեղություն չի կրում, ոնց որ Սաղմոսի մեջ ենք կարդում, չէ, պարարտ են, դրանց երեխեքը չեն հիվանդանում, դրանք գնալով ավելի լավ են զգում իրանց, ու մենք սես նայում ենք, ասում ենք, ինչի ասենց, բայց զարմանալի բան ա տեղի ունենում, սիրելիներ, Աստված, ոնց որ Մարկա Դավիթն ա ասում, մինչև չմտած իրոց սրբարանը, չհասկացավ, որ սրանք գայթող տեղ են դրված, որ պիտի քիչ հետո կործանվեն։ Աստված մեզ դրել ա իր վեմի վրա, հաստատել ա մեզ, որ մենք իր անունը կրենք, իր զավակները լինելով, գառնուկի հետքերով, գառնուկի ճանապարով գնանք։ Մենք չնայենք ոչ մի բանի, այո, նեղություններ լինելու են, ասում ա փշոտ ա, նեղված կա, նեղ այն դուռը, որը տանում ա դեպի արքայություն, սրանք ստից խոսքեր չեն, մենք երբեմն մոռանում ենք, որովհետև աշխարհը իր քարոզներով մեզ ինչ ա անում, փոխում ա մեր մտածողությունը, մեր հավատքը ուզում ա փոխած լինի, բա որ քրիստոնյա ես, ինչ ես հիվանդ, ես բանգես նեղության մեջ, ինչի բա դու էլ փող չունես, հա, ոնց որ ում կինը լինի, հոբի կինը լինի այս աշխարհը, աստուն անպատվի մեռի էլի, սենց սատանեն, սենց լուրեր կարա մեզ բերի, բայց մեր ապավինությունը պտի լինի տիրոջ խոսքի վրա։ Եվ տեսնում ենք այս Սոդոմը մեղքով լցված մի քաղաք, անարդարությամբ, անբարշտությամբ լցված մի քաղաք, Աբրամը ասում է, լավ, 50 արդար էլ չկա, 40 էլ չկա, իշնում, գալի հասնում է 10-ի վրա, ասում է, լավ, 10 արդար էլ չկա, ասում է, չէ, որ լինի, չեմ կործանի։ Ուրեմն, սիրելի քույրեր, եղբայրներ, ինձանից և ձեզանից մեծ բան ա կախված, որ մեր քաղաքը չկործանվի։ Հիսուս ասում է, դուք եք այս աշխարհի աղը։ Անարդարություն տեսնում ենք, ասում է, բայց այդ անարդարությունը մենք չանենք, եկեք մենք աստծո արդարները լինենք, եկեք մենք կարողանանք այս չար դառը օրերի մեջ, մենք ճիշտ ապրենք, մաքուր ապրենք, աստծո կամքի համեմատ ապրենք, որ օրհնությունը լինի։ Գալի ասում է, չէ, 10 արդարի համար չեմ կործանի, ուրեշտակները գնում են կործանելու։ Ինչ իմանանք, որ մեր այս քաղաքի այս լկտի կյանքն էլ աստծո առաջ չի բարձացել եւ աստված սենց հրեշտակ չի ուղարկելու, ասի լիշնեմ, տեսնեմ ես Հայաստանի վիճակ ես ինչը։ Մենք ինչ երաշխիք ունենք, որ կարանք մեղքեր գործենք, կարանք ազատ աստծո կամքը անտեսենք, աստծո խոսքը մի կողմ նետենք, ոնց ուզեմ ես կյանքին պատկերացրած ձևով ապրեմ, հասկանամ, չգիտեմ, ընտանիքիս մեջ, ընտանիքիս դուրս, ինձ թվա ես ճիշտ եմ ապրում, բայց դու մի ասա աստուն հակառակ բաներով եմ ես ապրում, հեչ էլ աստծո ուզած կյանքը կարա չլինի։ Եվ տեսնում ենք այս մեղքը, որ լցվել էր այս երկրի մեջ, Ղովտը տեսնում է այս մարդկանց, հրավիրում է իրանց տուն։ Այս նեղությունների ժամանակ ժողովրդը լավ խոսք ասում, մի տնից չենք, մի հալից ենք, հազիվ մի բան ես ճարում ուտես, մի բան ունես, չէ, բայց տեսնում ենք այս Ղովտը չէր փոխվել, այդ քաղաքի մեջ ինքը չէր պղծվել, ինքը մաքուր էր իրան պահել, այս մարդկանց ասում է, չէ, դուք պետք ա գաք իմ տուն, ոնց թե փողոցում մնաք։ Ուրեմն այս նեղությունների ժամանակ մենք էլ, սիրելիներ, եկեք չկործնենք մարդկանց հյուրընկալելու այս բանը, լավ հատկությունը, որ աստվածային բանը, նեղվածին, ճամփորդին, օտարին պատրաստ լինենք աստծո փառքի համար ընդունելու։ Առաջի բանը, որ իմ քրիստոնյա դառնալու ժամանակ տեղի ունեցավ, էս էր, որ եղբայրներից մեկը ասեց, Լևոն,
Գիտես, որ մենք արդեն Քրիստոսով աղբերներ ենք, քույրեր ենք, եղբայրներ ենք, իրան ասացի, ոնց, հիմա աշխարհում բոլոր տեղերը, ով իսկական քրիստոնյա է, ինձ հալալ զուլալ աղբոր նման է, ասեց, հա, ատենց է, բա Աստծո խոսքը ասում է ատենց, ու այդ խոսքը այնքան էր ինձ վստահ է, որ այո, եւ Աստված էլ ասում էր, եթե ձեր հայրն ու մայրը ձեզ թողեն, ես չեմ թողնելու, որ նոր էի դարձի եկե, մերոնք լուրջ հարց դրեցին դիմացս, որ այդ Աստուց հրաժարվի եւ այլն քեզ տնից կվռնդենք, ասացի վռնդում եք, վռնդեք, ես էլ կգնամ։ Ինչի, որովհետեւ վստահ է, որ ու որ քրոջս եղբորս գնամ, ասեմ, ինձ Հիսուսի համար, որ այդքան էլ արժանի չեմ, տնից վռնդել են դուրս, որ քուրը չի ասի, արի, արի, հլի իմ տունը մնա, տենանք մինչև այս հարցերը ոնց ենք լուծում, որ եղբայրը չի օգնի, չէ՞։ Եվ տեսնում ենք այս ղովտը, այս դաժան օրերի մեջ չէր կորցրել այս հյուրընկալելու լավ սովորությունը։ Զորում ասում է, չէ, եկեք իմ տուն, ոչ մի տեղ չեք մնա։ Ինչ արեց, ոչ միայն տուն տվեց, այլ ինչ անում, ասում է, հաց պատրաստեց, կերակրեց իրանց։ Այսօր մեր ժողովրդի մեջ գնալով տեսեք, այս լավ բանը էլի քիչ-քիչ ինչ ա լինում, քայքայվում ա, գոնե քրիստոնյաների մեջ չլինի։ Ինչ ունենք, հանենք, հյուրասիրվենք, ոչ ճոխություններ, ոչ չգիտեմ ինչ, բայց մեր աղբորը, մեր քրոջը, ոնց որ ընդունելով, իմանանք, որ Քրիստոսին ենք ընդունում։ Ուրեմն տեսնում ենք, որ այս բանից առավել, ղովտ այդ պիղծ քաղաքի մեջ աղջիկներ ուներ, որ շատ դժվար էր այդ լկտի քաղաքում մաքուր աղջիկ ունենալը։ Գալի ասում են, չէ, տանը տեղած տղեկին հանի, որ իրանց հետ ելնենք, ասում է, հլը ես երկու աղջիկ ունեմ, որ տղամարդու երես չեն տեսը, իրանց վերցրեք, իրանց հետ եղեք, բայց այդ հյուրերից ձեռք մի տվեք։ Ուրեմն միշտ էլ դժվար ժամանակների մեջ մաքուր մարդիկ կան, եւ այսօրվա կոչն ա, որ սիրելի քույրեր, եղբայրներ, եկեք մենք լինենք այդ մաքուր մարդիկ։ Այսօր ընտանիքները քայքայվում են, եկեք մենք որպես քրիստոնյաներ լավ ընտանիքներ ունենանք, ճիշտ ընտանիք ունենանք, դողանք մեր ընտանիքների վրա, չքայքայվեն, չբաժանվեն, չկործանվեն, որ սատանան չուրախանա։ Այսօր մենք մարդ չենք կարում ճարենք, ընկերություն անենք, որպես քույրեր, եղբայրներ իրար վրա դողանք, մեկս մեկի համար հոգ տանենք, մեկս մեկի համար ցավ քաշենք, աղոթենք, մեկս մեկի կողքը լինենք։ Այսի թանկ նվերա, որ մենք ունենք, եւ Աստված էլ ասում, մարդիկ տեսնելու են մեկըդ մեկի ինչը, հարաբերությունը, ձեր սերը մեկը մեկի հանդեպ, ու ասելու են, սրանք են իմ զավակները։ Ուրեմն տեսնում ենք, որ այս անարդար վիճակների մեջ, չար ժամանակների մեջ միշտ մարդիկ կան, որ ձգտում են սրբության, մաքրության, եւ այսօր կոչը մերն է, 2018 թվական։ Եվ այսօր Աստված մեզ կոչ է անում, ինձանից սկսած, սիրելիներ, որ մենք չնայենք այս աշխարհի փոթորկոտ ալիքներին, մենք լինենք մաքուր նկարագրով մարդը, մենք լինենք լավ ընտանիքի հայրեր, մայրեր, երեխեք, տատիկներ, պապիկներ։ Աստված կոչ է անում ինձ ու ձեզ, որ մենք լինենք այդ աղնու լույսը։ Վերջերս ծանոթներիցս մեկին տեսա, սենց արեց, Լևոն ջան, ես էլ չեմ կարում մաքուր ապրեմ, ախպեր ջան, ես էլ պտի խուժանություն անեմ, լկտիություն անեմ, որ կարանամ ապրեմ, ասում, ախպեր, դու ուր ես մաքուր նկարագիրդ պխտորում, կեղտոտում, ինչ ա տեղ ունենում, ես աշխարի համակարգը դրդում ամեզ, որ մենք կեղտոտ ապրենք, պիղծ ապրենք, սխալ ապրենք, ինչի, որովհետև դա իրան պետք ա, իմ սխալ ապրելով ես սխալ կծախսեմ իմ փողը, սխալ ապրելով ես մարդկանց այդ խնդիրներ կունենամ, հիվանդ կլինեմ, ես կլնեմ, դեղ պտի առնեմ, ես կառնեմ, տալիս եմ ինձ հաճույքներին, խմելուն, ուրիշ վայելքների, և կործանում եմ, քայքայվում եմ, դրանից օգտվում ա ով, սատանան, չարը, այս համակարգը, որ իրան շատ լավ ա։ Եվ այսօր բոլորը, մեծամասնությունը նայում ես բանկերի տակ ճկրած, պարտքերի մեջ, չգիտեն մարդիկ ինչ անեն, հույսուն վրա դնեն, ոնց ապրեն։ Այսենց խառնվել է իրար, բայց մեր փրկության փարոսը, այն լույսի կաթիլը Աստծո թող մեր սրտերի մեջ, մեր մտքերի մեջ կաթի, մեր այս ազգի մեջ կաթի, որ մենք այս խավարից, իրոք այս խալխափումից դուրս գանք։ Այնքան բարդ է, որ մարդը հույս չունենա, մարդը նայում աջ ու ձախ անարդարություն, ասում է, ինչ անեմ, գնում ինքնասպան ալնում, հույս չունի, չգիտի ոնց ելք ունենա, ոնց դուրս գա այդ պիղծ վիճակից։ Բայց մենք գիտենք մեր ճանապարհովը, մենք գիտենք մեր ելքը որտեղ է,
Մենք գիտենք մենք ում պետք է ապավինենք նեղության ժամանակ, բայց շատ մարդիկ չգիտեն։ Ու այսօր մենք կոչ ենք անում, որ մենք մեր կողքի խավարի մեջ նստողներին լույս տանողները լինենք, անհույսին հույս տվողը լինենք, անօգնականին օգնական լինենք, սիրելիներ։ Աստծո խոսքը տանենք, որ պահող զորությունն է այս աշխարհի չար համակարգի մեջ, սխալ մտածելակերպի մեջ, սխալ արժեհամակարգի մեջ։ Սա շատ կարևոր է, սիրելիներ, որ մենք այսօր լուրջ տեղ ենք հասել, և մեզանից է կախված մեր երկրի ընթացքը։ Եվ տեսնում ենք, որ այս ղովտը, երբ որ այդպես քայլ է անում, պաշտպանում է, նեղության ժամանակ շատ մարդիկ ինչ են անում, իրանց մասին են մտածում, ով աման գործ չունեմ, գլուխս չդնեմ, ես չանեմ, անօրինության վրա աչք եք փակում։ Այսօր մեծամասնությունը մեր երկրի մեջ սենց է, ով խոսում արդարության համար կարող է պտտվեն, կուժն ու կուլեն այդ խեղճի գլխին ջարդեն։ Բայց մեր քրիստոնյաներիս համար չպիտի մենք սենց վախկոտ լինենք, չպիտի մենք այդպես հետ քաշվենք։ Մենք Աստծուն աղոթք անելով պիտի կանգնենք միշտ ճշմարտության կողմը, ճշտի կողմը, արդարի կողմը։ Ոնց որ այս ղովտը ինչ էր անում, պաշտպանում էր, ասում էր, չէ, ձեր չեմ տա, չեմ թողնի, դռան մոտ կանգնել էր, ասում էր, չեմ թողնի, մի արեք այս բանը։ Ուրեմն, եթե քրիստոնյան է դադարում, աղ լինի, լույս լինի, ասում այս աշխարհը ինչով պիտի համովանա։ Եթե ես չպիտի խոսամ այդ արդարության մասին ու չպիտի ապրեմ այդ արդարությունը, եթե ես չպիտի կարողանամ ճշմարտությունը խոսամ ու ճշմարտության կյանքը ապրեմ, եթե ես չպիտի կարողանամ բարի քանեմ, ես էլ մտածեմ ստությամբ անեմ, էլ ո՞րն աշխարհը ինչով պիտի համովանա։ Էլ ինչը պետք է օգնի, որ մեր երկրի վրա անեծք չգա, ոնց որ Սոդոմի վրա ծծումբով կրակ Աստված տեղացրեց ու կործանեց։ Ինչ երաշխիք ունի մեր երկիրը։ Շուտով էլի գալիս է, ընտրություններ ա լինում, բաներ ա լինում, մարդիկ անեծք են բերում այս ազգի վրա, ծախվում են, փող են վերցնում, ես են անում, լավ մարդ չտեսավ։ Ես զարմանում եմ մարդկանց մտածելակերպի վրա, արժեհամակարգի վրա։ Ոնց կարելի է մի բանը, որ փողով չի, ես փողով եմ վերցնում ու սարքում, որ անեծք բերեմ։ Սահմանադրությամբ էլ է ընտրությունը, ինչով։ Ասում է, ազատ է մարդը, գրած չի, ինձ փող վերցրա ընտրի, թող հիմա էլ դե փող տան, ինչի է գալիս այդ օրերը, նոր այդ ժամանակ են տալիս, ուր է բա մեր մտածողությունը։ Բա որպես քրիստոնյա այս Աստծո խոսք եմ կարդում, ուր է իմ մտածողությունը, ես Աստծուց ես չեմ վախում։ Բալավ այդ փող բերողին չասեմ, տղա ջան, Աստծո դատաստանին ես արժանանալու, այդ անեծքը քո ու քո ընտանիքի վրա ես բերում, գնա ինձնից հեռու։ Մենք պետք է լինենք այդ արդարները, մենք պետք է լինենք այդ լույսը տանողները, արդարության ավետարանի քարոզիչները, վկայողները։ Մենք լուր ենք մնում հարևանդ կործանվում է, հարևանիդ գնա ճշմարտությունը ասա, լուր ես մնում ազգականդ կործանվում է, գնա ճշմարտությունը ազգականիդ ասա, որ ես անեցքը գալիս է քո ու քո ընտանիքի վրա։ Բայց տեսնում ենք, որ անխուսափելի էր, սիրելիներ, սրեշտակները խփեցին, և ղովտին էլ ասում է, կնոջդ հետ, աղջիկների հետ հելի ու գնա, այս քաղաքից շուշուտ դուրս արի, փախծրեց։ Մենք տեսնում ենք շատ սենց բաներ, որ մոգերն էլ եկան Հիսուսին երկրպագելու, և մարդկանց սրտերը չար էին, ասում են, գնացեք, երկրպագեք հերով դեսը, մեզ էլ ասեք, գանք մենք էլ անենք։ Բայց Փառք Աստծո հրեշտակը երազի մեջ տեսնում, ասում է, այդ ճամփով չգնաք, սենց գնացեք։ Ուրեմն մենք, երբ որ Աստծուն ապավինած ապրենք, սիրելիներ, ինչ նեղության ժամանակ է լինի, Աստված գիտի մեր համար իրա կամքի ամեմատ ողորմության դուր բացելը, ճանապարհ ցույց տալը, ոնց որ ղովտին է լկտի կեղտոտ քաղաքի մեջ ճանապարհ ցույց տվեց, եկավ, ազատեց։ Աստված գիտի, ասում է, իր սուրբերին նեղությունից ազատելը, Աստված գիտի, ես չգիտեմ, բայց Աստված գիտի, սիրելիներ։ Բայց մենք մի բան գիտենք, մենք պետք է մնանք այդ Աստծո օրենքի մեջ, մնանք այդ Աստծո կամքի մեջ, սիրելիներ, որ այդ Աստվածը, երբ որ գա պահը, մեզ առաջնորդի, մեզ հայտնի, մեր կյանքը տնորինի ինքը։ Ուրեմն Տերը թող զորացնի մեզ, սիրելիներ, որ մենք այս անարդարությունների մեջ ապրելով հանդերձ թույլ չտանք մեր սիրտը սառի, Աստծո հանդեպ մենք նեղված չլինենք,
մեր սրտի մեջ դառնություն չպահենք, ասենք, Տեր, ինչի, բայց քեզ հավատում էի, դու ինչ ես այս բանը թույլ տալի, ինչ ես իմ հետ ես անում, մենք Աստծոն վստահենք, Աստված մեզանից լավ գիտի, սիրելիներ, մեր սիրտը պահենք բաց տիրոջ խոսքի համար, և կարողանանք, սիրելիներ, այս նեղությունների մեջ մենք այդ փոքրիկ լույսերը, փոքրիկ աղերը լինենք, այս նեղության ժամանակների մեջ, հույս տվողները լինենք, մաքուր ապրողները լինենք, այն 10 արդարից էլ քիչ արդարները գոնե լինենք, թող Տերը մեզ զորացնի սիրելիներ, սիրելի քույր եղբայրներ, մեր եկեղեցու մեջ, եղբարակցության մեջ, մեր ընտանիքների մեջ, մեր ազգի մեջ, մենք կարողանանք այս հարցերը տիրոջ ողորմությամբ լուծել, Տերը թող օրհնի իր անվան ու փառքի համար, ամեն։